Պարոն Մարտոյան, նախ բարի գալուստ Հայաստան։ Բարի ձեզ։ Մենք գիտենք, որ դուք եկել եք Արցախ մեկնելու առաքելությամբ, եկել եք ոչ ձեռնուն այն, նաև հումանիտար օգնություն եք ձեզ հետ բերել։ Հա, նախ խոսենք մի փոքր մանրամասնենք, չնայած ես գիտեմ, որ դուք համեստ եք մանրամասնելու մեջ, բայց այնուամենայնիվ, հա, ինչպիսի հումանիտար օգնություն եք բերել եւ Արցախ մեկնելու ձեր առաքելության մասին մի փոքր։ Ահա։ Ուրեմն դա իրոք գերեկ եմ եկել, դիմավորեցին շատ բազմականակ իմ ընկերներս, իմ ռազմական, իմ քաղաքացիական ընկերներս, իրանց որին շնորհակալությունս, այն տպավորություններ, որ օդանավակայանում այդ բոլոր այդ հավաքվածները մենակ ինձ էին դիմավորում, շատ հաճելի։ Ուրեմն հիմնական հումանիտար օգնությունը բերել եմ Արցախ տեղափոխելու, բայց եւ նաեւ իմանալով, որ Երևանում կան ընտանիքներ, փախստականներ Արցախից եկած, որոշեցինք էքսպրոմ ձևի շուտ կազմակերպեցի մթերքներ, առաջին պարենային անհրաժեշտության մթերքներ, հա, չեմ ուզում թվարկեմ, ինչ են գնել, սկսած тушенка, консервы, масло, маргарин, растительное масло, овощи, много разновидностей, там крупы, и вермишели, макароны, сыр, все-все-все, сосиски там всякие. И приберетинг стех, это механи интаникнер уриштерка, это хасеев, хасенеровка танек, нолицки бажанек, а менкунек им по бана казмакетусен уне дзеви опыт. Порц. Порц, дзеви порц, это մասնակցելենք մեր մոտ պանդեմիայի ժամանակ, կովիդի ժամանակ, իմ տղաները մասնակցել են հենց այդ հումանիտար օգնության, բաժանել ենք գարնանային այդ շրջանում 32,000 ձևավորել եւ բաժանել 32,000 պատեր։ Պարոն Մարտոյան, վաղը մեկնում եք արդեն Արցախում, հետ եք մեկնում եւ ինչ առաքելությամբ։ Իմ զինվորական ընկերների, իմ մեր ղրիմի ներկայացուցիչը Հայաստանում Հայկ Բարիսիչի հետ, իմ զինվորական ընկերների հետ, որոնք այստեղ են, մասնակցում են պաշտպանությանը Արցախի եւ Հայաստանի, նրանց հետ մեկտեղ մեկնում ենք Արցախ, տանում ենք սկսած քնապարկերի, հա, քնապարկեր, ջերմոբիրիո, кевларовые перчатки тактические, да, противодождевые костюмы, веревицак не люблю, рандреми так, тараны чем то, а, Элинч. Պարոն Մարտոյան, նաև եւ այլ ուրիշ բաներ, որոնց մասին չեմ կարող խոսել։ Պարոն Մարտոյան, նաև որպես հմուտ զինվորական հետաքրքիր է ձեր տեսակետը, որքան կտեպի, արդեն շուրջ 1 ամիս է, 25 օր եւ ավել տևում է, հա, այս ռազմական գործողությունը Ադրբեջանը Արցախյան սահմանագոտում, ինչ կանխատեսումներ ունեք դեռ, որքան կտևի։ Դե յուրաքանչյուր պատերազմի մասնակից կողմ ցանկանում է, որ պատերազմը շուտ ավարտվի ու իոկուտ իրենց կողմին լինի, բայց այդ ընդ չեղնեմ, ինչպես ասում են ռուսները, на всё воля Божия, а? Բայց կաշխատենք, որպեսի պատերազմը շուտ ավարտվի, կապված է մի շարք ֆակտորներից, որոնց ես կասեի մեծամասնությունը գտնում են Հայաստանի Հանրապետության այդ ֆակտորները։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ պատրաստվում եք հանդիպել, հանդիպումներ նախատեսված են։ Ոչ։ Եվ պարոն Մարտոյան, ձեր խոսքը այսօր մեր առաջնագծում կանգնած մեր տղաներին, շարքայինից մինչև գեներալ։ Ուրեմն իմ փառապանց հայ ազգի Պանցալի զինվորներ, գեներալներ, սպաներ, իմացեք, որ դուք մենակ չեք, իմացեք, որ ոչ միայն սփյուռքի հայությունը, այլ նաև
Ռուսաստանում ապրող ոչ միայն ռուսները, այլև ուրիշ ազգերը նույնպես մեզ աջակցում են։ Այս օգնությանը նաև մասնակցել են, մենք երեք ընկերներով ենք եղել, ինիցիատիվան իմ կողմից եղել, նաև իմ երկու ընկերներս են, Վաղարշակը եւ Հակոբը մասնակցել են, իրենց մասնակցությունն են ցուցաբերել, նաև իմ կազմակերպության մեջ եղած տղաները, որոնք բերել են որոշակի հանգանակություններն արել, ասել են հրամանատար, սա մեր անձնական կողմից յուրաքանչյուրը, մեր անձնական կողմից քո հայրենիքին օգնություն, որովհետև մենք համարում ենք նույնպես մեր հայրենիքը Հայաստանը, որովհետև միակ պետությունն է, որտեղ կառուցած են ռուսական բազան եւ ռուսական զորքերը։ Այնպես որ եթե որևէ մեկը կա Հայաստանում, որ իրենց նաև ոչ ֆունկցիոնալ մտածելակերպի բացակայության արկայության դեպքում կարող են իրենց ցույց տալ, մտածել, որ մենք կարող ենք առանց Ռուսաստանի կամ ռուսազգի ինչ-որ հաղթանակ կրել 80 միլիոնանոց այդ հրեշների դեմ, դա սխալ կարծիք է եւ սխալ մտածելակերպ, առնվազն կամ մինիմում թեթև ասած դիլետանտություն է։ Ով ուզում է լինի այդ մտածող անձնավորությունը, լինի ամենաբարձր պաշտոնում կանաց, թե ներքևի ստորադաս պաշտոններում, ուրեմն ինքը իրավունք ունի զբաղեցնելու այդ պաշտոնը, եթե այդ ձևի տեսակետ։ Ամեն դեպքում վստահ եք, հաղթելու ենք։ Հաղթելու ենք միանշանակ։ Եթե ես եկել եմ, ուրեմն էլի մի փոքր բան նշանակում է։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Պինդ մնացեք, հաղթելու ենք։